հարցերի վերաբերյալ։ Ինչ որ կա քո կյանքում, խնդրի Տեր, խոսի, ես ուզում եմ լսեմ այս հարցի մասին, այն հարցի մասին, քո կամքը իմ ընտանիքի մասին, իմ ապրելակերպի մասին, իմ գործերի մասին, խնդրում եմ ինձ ասա, խոսի, սովորեցրու, որովհետև կարողա բաներ կա քո կյանքում, որ ասու կամքը չի, ու դու տենց ես ապրում, ու դրա համար քո կյանքը չի փոխվում, չի օրտնվում, բայց եթե դու լսես, հասկանաս եւ հնազանդվես, քո կյանքում շատ բաներ կփոխվի։ Եվ ասո խոսքը ասում է, որ քո օրերը կդառնան երկնքի օրեր երկրի վրա։ Երկնքի օրեր երկրի վրա։ Կասես, «Է Հովիվ ջան, տարիքս մեծ է, անցել է, էլ ի՞նչ երկնքի օրեր»։ Ժորժ ջան, մեծ հասակում ավելի շատ է պետք երկնքի օրեր։ Ավելի շատ է պետք, որ դու առողջ լինես, ոտքով ձեռքով լինես։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Դեկեք օրտենք մեր Տիրոջ անունը։ Փառքերի Հայր, գոհանում ենք քեզանից, նորից ու նորից շնորհակալություն ենք հայտնում քեզ, փառավոր Աստված, որ իրականում շաբաթները անցնում են ոնց որ օրերի պես այնքան արագ են անցնում, եւ դու մեզ հետ ես, եւ դու մեզ պահում ես, եւ դու մեզ օրտնում ես, մենք խոնարհվում ենք քո առաջտես, շնորհակալություն ենք հայտնում ամեն բանի համար, ամեն բանի մեջ, եւ նորից այսօր քո խորանի մեջ քո ժողովուրդը գոհության պատարագներա պատրաստել քեզ համար, գոհության պատարագներով են գալու քո առաջտեր, եւ հավատում ենք, որ դու ել բարձրացնում ես մեր գլուխները մեր թշնամիների վրա, որ մեր չորս կողմովը կան։ Հավատում ենք, որ օծում ես մեր գլուխները Տեր ջան այսօր նորից, եւ մեզ համար սեղան ես պատրաստում մեր թշնամիների առաջ։ Հալելույա, ամեն։ Փառք Հիսուսին։ Դեկեք ամբողջ հոգով, սրտով սկսենք երգել, գոհանալ ու փառավորել Տիրոջ անունը։ Ամեն, թող ամեն միտք մի կող, կենտրոնացի Աստու խոսքի, Աստու գործի վրա։ Տերը օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ։ Ciao, me, posso per ca
կայության մեջ սարեն են հարգում Սարը մեղքի Սարը մեղքի Սարը մահի Սարը հոգսի եւ հիվանդության Քո երեսի ծովը Սարեն են հարգում Հարգում սարերը Սարը մեղքի Սարը մահի Սարը հոգսի եւ հիվանդության Okay.
ենք հեստեր, այս սուրդ ներկայության համար, որ այս վայրումը գոհանում և պարք ենք տալիս կեզ, Հիսուս ճան, շնորակ ալենք հեստեր, որ այստեղ մեկտեղ հավաքվել են քո անվան եւ քո փառքի համար, Տեր ջան, խնդրում ենք քեզ Սուրբ Հոգի Աստված, որ դու շարժվես այս վայրում, Տեր, ամեն մեկի կողքով շարժվես, Տեր ջան, եւ ամեն մեկի սրտի խնդրվածքը տաս Հիսուսի անունով, շնորհակալ ենք քեզ, Տեր, որ մենք մի ժամանակ պանդուխտ էին, եւ այսօր քո սեփական ժողովուրդը, Տեր, գոհանում եւ փառք ենք տալիս քեզ, Տեր ջան, շնորհակալ ենք քեզ, Տեր, որ դու մեզ կտրեցիր աշխարից եւ բերեցիր քո փառավոր լույսի մեջ։ Եւ մենք փառք ենք տալիս քեզ, Տեր ջան, օրդնյա լինի քո Սուրբ անունը, Տեր, որովհետեւ դու ես սքանչելին, խորհրդական, հզոր Աստված, հավիտենականության հայր եւ խաղաղության իշխան։ Ամեն, եկեք բարձր ծափ արենք Տիրոջը։ Ամեն։ Փառք մեր Հիսուսին, սիրելի ժողովուրդ։ Եկեք մեր ձեռքերը պարզենք այս հոգսերի եւ կարիքների վրա։ Սիրելի Հայր, մենք բարձրացնում ենք մեր հոգսերը եւ կարիքները քո առջեւ, քո ոտքերի առջեւ, Տեր։ Մենք հավատում ենք, որ քեզ մոտ անհնարին ոչինչ չկա։ Եթե ինչ որ աշխարհում ասում են, դա հնարավոր չի, մենք ասում ենք, ամեն բան հնարավոր է Հիսուս Քրիստոսին հավատացողին։ Եւ մենք հանձնում ենք Տեր այս հոգսերն ու կարիքները, Տեր։ Եթե կան ինչ որ հիվանդության հոգսեր, Տեր ջան, մենք ասում ենք Քրիստոսի խոցերով լինեն բժշկված։ Եթե կան պարտք ու պակասություններ, ընտանեկան խնդիրներ, մենք ասում ենք Հիսուսի անունով թող գա երկնային պատասխանը, եւ մենք տեսնենք Աստծո փառքը քո ժողովրդի կյանքում, եւ ոչ փառքը, պատիվը միմիայն քեզ լինի։ Ամեն։ Դուրախ է սիրելի Աստծո ժողովուրդ։ Ամեն։ Դեր նստեք Տիրոջ քաղցր եւ Սուրբ ներկայության մեջ։ Աստված օրհնի մեր փառաբանության խմբին, մեր քույրերին, եւ ես հրճակում եմ, որ եղբայրները բարձրանան, Տիրոջ զորքը բարձրանա Աստծո փառաբանության մեջ։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ես այսօր, այո, ցնցված եմ եւ ուրախ, ինչի համար, որովհետեւ Աստված ինձ պատիվ է արել խոսեմ Աստծո խոսքը։ Սիրելի Աստծո ժողովուրդ, սա մեծ պատիվ է, Աստծուց ընձեռված, որովհետև կան աշխարհում մարդիկ, որ տարբեր ամբյոններից խոսում են, ու իրանք իրենց մեջ մեծ ուրախություն ա, դեմ չեն, բայց առավել եւս մեծ ուրախություն եւ պատիվ ա, երբ որ Աստված քեզ հնարավորություն ա տալիս մեր հովիվների միջոցով, որպիսի Աստծո խոսքը խոսեն։ Ես այսօր ձեզ հետ կկիսվեմ զոհաբերության խոսքով, սիրելի ժողովուրդ։ Կուզեմ միասին բացենք երկրորդ օրինաց 12:11-ը։ Եվ կլինի այն տեղը, որ ձեր Եհովա Աստվածը կընտրե, որ իր անունը բնակվի այնտեղ։ Դուք համաձայն եք իմ հետ, որ այստեղ Տիրոջ անունն է բնակվում եւ Տերն ընտրել է այս տեղը, որտեղ հավաքվենք։ Ես ինչ որ կարդում եմ Աստծո խոսքով, վերլուծում եմ։ Այնտեղ, կընտրի այնտեղ, որ իր անունը բնակվի այնտեղ, այնտեղ տանեք բոլոր ինչ, որ ձեզ պատվիրում եմ, ձեր ողջակեզերը, ձեր զոհերը, ձեր տասանորդները, ձեր ձեռքի բարձրացնելու պատարակները եւ ձեր բոլոր ուխտերի ընտիրը, որ կուխտեք Եհովային։ Համաձայն եք ինձ հետ, որ երբեմն մեր կյանքում լինում են իրավիճակներ, որ մենք ինչ-որ մի բանից, սենց ասեմ, հաջողությամբ պրծնելով մենք ուխտ ենք անում, ասում ենք, Տեր, այնինչ որ արեցին իմ կյանքում, ես քեզ համար ամենալավը կտամ, այնինչ որ իմ կյանքում բերեցիր փոփոխություն, ամեն մեկը նայեք ձեր կյանքին, մեկի կյանքում կար հիվանդության խնդիր, մեկի կյանքում կար ֆինանսական խնդիր, մեկը ինչ որ վթարից է պրծել, այսինքն դա պատահական չի, սիրելի Աստծո ժողովուրդ, դա Աստված ամեն օր ձեզ հետ է եւ Աստված ձեր համար հոգ է տանում, եւ դուք այդ ամենը տեսնելով ձեր սրտի մեջ ուխտ եք անում, ասում եք, Տեր, այո, այնինչ որ արեցիր իմ կյանքում, ես քեզ համար ամենալավը կբերեմ, եւ մեր Աստված արժանի է ամենալավին, փառք Հիսուսին։ Եւ մենք այսօր ինչ ենք անում, մեր սրտի խնդրվածքով, այսինքն այնինչ որ Աստված մեզ տվեց, այն ինչ որ մենք ուխտեցինք, մենք այսօր մեր բարձրացնելու պատարակները, զոհերը, ընծաները բերել ենք մեր Տիրոջը ընծայելու։ Ամեն։ Եվ դա մեր
հոժարակամ սրտովա, ոչ թե մեզ պարտադրում են, շատ ժամանակ աշխարհում ասում են, դե ինչ պարտադիրա տակ, կամ ձեզ միգուցե պարտադրում են որ տակ, ոչ, մենք կատարում ենք մեր տիրոջ կամքը, մեր Հիսուս Քրիստոսի կամքը, մենք մարդու պատվեր չի, որ պահում ենք, մենք պատվում ենք ամենակարող Աստծո պատվերը, որ վեր է ամեն պատվերներից։ Կատարակիր Աստծուն գողություն և վճարիր բարձրալին քո ուխտերը։ Այստեղ էլ է գրված ուխտերը։ Ուխտը դա այն խոսքն է, երբ որ դու խոստանում ես, քո սրտի մեջ խոստմունք ունես, խոստանում ես Աստծուն, Տեր, այո, ես կանեմ այն, ինչ որ դու իմ համար ալել ես, որովհետև մենք բոլորս գիտենք, մեր Աստված իր միածին որդուն չխնայեց մեզ համար։ Արդեն վճարված այն գինը վճարված է, որ տանում է դեպի երկինք, Փառք Հիսուսին։ Եմ ենք էլ մեր ամենաթանկը, այն ինչ որ մեր սրտին հարազատ թանկ բան է, սիրելի Աստծո ժողովուրդ, երբ որ Աստված դնում է քո սրտին, դու արդեն մոռանում ես, դա քեզ տվյալ պահին անհրաժեշտ էր, թե չէ, դու մտածում ես, եթե Աստծո կամքն է, եթե Աստծուն պետք է ամենալավը, ուրեմն ես սրտաս տալիս եմ, ու քեզ ես հավատում եմ, ոչ ոք չի կարող կանգնեցնել։ Եվ 15 խոսքից կարդամ, և կանչիր ինձ նեղության օրումը, և ես կպատասխանեմ քեզ, և դու կփառաբանես ինձ։ Ես պատմում եմ, որ բոլորիս կյանքում էլ լինում են լայն և նեղ օրեր, բայց մենք հավատում ենք, որ մենք մեր նեղության օրումը կկանչենք տիրոջը, և Տերը հավատարիմա իրան հուսացողներին։ Եվ ասենք, Տեր, թող քո անունը փառավորվի, ամեն։ Ամեն։ Yeah.
հառավորում ենք քո սուրբ անունը այսօր։ Շնորհակալ ենք Տեր, որ մենք ճանաչում ենք քո սուրբ անունը։ Շնորհակալ ենք Տեր, որ դու խոսում ես մեզ հետ եւ օրհնում ես եւ օծում ես եւ առաջնորդում ես։ Եվ հիմա աղոթում եմ Տեր, որպեսզի քո զորությունը տարածվի այստեղ քո ժողովրդի վրա։ Տարածվի նաև մեզ դիտողների վրա, որոնք մեզ դիտում են ինտերնետով, Տեր։ Ես աղոթում եմ Տեր, որ քո փառքը իջնի ամեն մի հավատացողի վրա։ Ես աղոթում եմ, որ ով էլ Տեր ջան հավատք չունի, ողորմություն անես եւ հավատքի հոգին տաս նրանց, որպես ինչպես մենք մի օր հավատացինք, դու մեզ օգնեցիր, որ մենք հավատանք քեզ, եւ դու քեզ հայտնեցիր մեզ, այնպես մենք աղոթում ենք ամեն մարդի համար, որ ողորմես նրանց, քո արյունով սրբես նրանց եւ նրանց հոգի եւ սիրտ տաս քեզ ճանաչելու, քեզ հավատալու եւ Տեր իրականում քեզանով օրհնվելու։ Խնդրում եմ Տեր, շատ մարդիկ կան, շատ միլիոնավորներ, միլիարդավորներ, որ քո կարիք ունեն Տեր։ Խնդրում եմ Հայր, Հիսուսի անունով, թող քո լույսը տարածվի ամեն տեղ, թող քո լույսը տարածվի ամեն ընտանիքի վրա, թող ամեն ընտանիք լուսավորվի, ճանաչի քեզ, լինի առողջ, լինի առատ, առատություն ունենա եւ փոխհարաբերությունների մեջ սիրով լցվեն, Հիսուսի զորավոր անունով Տեր։ Հալելույա Տեր, հալելույա Փառավոր Աստված։ Եվ այսօր նորից Տեր ջան, որպես մեր քահանայապետի, մենք գալիս ենք քո առաջ Տեր Հիսուս ու խնդրում ենք ողորմա մեզ, ողորմա քո ժողովուրդը, ողորմա ամեն մեկին Տեր, եւ քո սուրբ արյունով սրսկիր ամեն մեկի շնչի մարմնի եւ հոգու վրա, սրբիր ամենքին ամեն մեղքերից, անօրենություններից եւ ամեն չարիքից։ Փառքերի Հիսուս, այսօր նույնպես խնդրում ենք սուրբ սիրտ եւ ուղիղ հոգի նորոգի քո ժողովրդի մեջ, որ ամեն մեկը Տեր լցվենք հավատքով, լցվենք սիրով, Տեր ջան, որպեսզի մենք փնտրենք քեզ, լցվենք Տեր ջան, որպեսզի քո Աստծո վախով, որ հետևենք մեր անձերի սրբությանը, արդարությանը, ողորմածությանը։ Օծիր մեզ Տեր, օծիր մեր հոգու աչքերը, ականջները, որպեսզի քեզանից լսենք, քեզանից տեսնենք, հասկանանք, հնազանդվենք Տեր ջան, եւ նաեւ քո խոսքը փոխանցենք նրանց, ում որ պետք է փոխանցենք։ Հալելույա Տեր, Փառավոր Հիսուս, ես աղոթում եմ Տեր, որ քո հոգին հենց հիմա, սուրբ հոգին շրջես վայրը, ով որ կարիք ունի Տեր ջան, որպեսզի հպվես նրանց, բժշկես նրանց, նորոգես նրանց, վերականգնես նրանց կյանքը ուրախության մեջ, խաղության մեջ, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն դիվային ուժեր, մենք ասում ենք ձեզ այսօր Հիսուսի անունով, բաց թողեք այսօր ժողովուրդը, բաց թողեք Հիսուսի անունով, հրամայում եմ ամեն սատանայական ուժեր, ամեն դիվային ուժեր, վռնդվեք Հիսուսի անունով անապատանջուր տեղերը, վռնդվեք Հիսուսի անունով մարդկանց կյանքերից անդունդները, եւ այլևս ետ չվերադառնաք։ Օլեբրա դաշակեֆոլորո բրադերո, Փառավոր Տեր, Սուրբ Հոգի Աստված, ես աղոթում եմ այսօր նորից, որպեսզի քո կրակը տարածվի այս վայրում, եւ Սուրբ Հոգու կրակի զորությունը թող հենց հիմա տարածվի այս վայրում, ամեն մարդու վրա, ոտքից մինչև գլուխ։ Սուրբ Հոգու կրակի զորության ներքո թող հենց հիմա այրվեն ամեն օծեր, կարիճներ, հիվանդություններ, ամեն կապանքներ, թող հենց հիմա այրվեն այս վայրից եւ նաեւ մեզ դիտողների վրայից, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն խավարի ուժեր թող քանդվեն, հեռանան եւ չմոտենան, Հիսուսի զորավոր անունով։ Տեր, ես հավատում եմ, որ հենց հիմա դու շարժվում ես, հենց հիմա դու ազատագրում ես, օքրետի շիքի բլոֆադա։ Ես Տիրոջ ներկայությունն եմ զգում շատ հզոր հիմա, հենց հիմա այս վայրում, բաց սիրտը տասու առաջ, Աստված այստեղ է Սուրբ Հոգին, եւ Տերը եկել է փառավորելու մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը, օքրիդի շիպրիդի գրիֆիկի ռոֆոլորո պրադա։ Սուրբ Հոգի, խոնարհվում ենք քո առաջ, շնորհակալություն ենք հայտնում, որ դու այստեղ ես, որ դու ես մեր մխիթարիչը, մեր օգնականը, մեր առաջնորդը, օքրիդի շիպրիդի գրիդո։ Եվ աղոթում եմ Տեր, որպեսզի փառավորես Տեր Հիսուսի անունը,
եւ կատարես հրաշքներ, նշաններ, բժշկություններ, ու քլեբրա դե շեքեդրի գրեֆով հադրը, ազատագրություններ, լիբրա դե քրեֆրեդրի գրեֆոլորովդրը, եջդի պլեվլա քեպրո դո կրանդո, եւ քո ժողովուրդը կյանքով լցնես, ուրախությունով, խաղությունով, լցրու քո ժողովուրդը հավատքով, երկայն մտությունով, քաղցրությունով, բարիությունով, հավատքով, հեզությունով եւ ժուշկալությունով։ Օ քրիպրեդիքե ֆոբլարա դե քեդրո, իջի դի պլեվլա քիդրո գրիֆոկոնդրա, արա դի քրիբիլի գրաֆալրոնդա, ալարա դի քրիպի քիդրո։ Ասո հոգին ասումա, որ ես սիրում եմ ձեզ, ես ուզում եմ, որ դուք լավ լինեք, լավ ապրեք, առողջ լինեք։ Հալելույա, հալելույա, վերցրեք հավատքով, հրճակեք ձեր վրա այն, ինչ որ ձեզ պետքա, հավատքով, ո քրիդի բրիդի գրիբրիդի քաֆալարա ֆադա, աջդի փլենդա քլենդարա ֆոլորոնդա, ալարա դի քրիֆի քիդրա գրաֆոլորադա, ալարա բրեդը շեքիդրա, դուք իմ ժողովուրդն եք, ասումա Տերը, եւ ես ձեր աստվածն եմ, ո լեբրա դե շակովալարա ֆրենդո, ալարա դի քրիֆի քենդրո, եւ ես ես վայրում եմ, որպեսզի օգնեմ ձեզ։ Հալելույա Տեր, հալելույա, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ նորոգում ես ամեն մեկի մանկությունը արծիվների պես։ Շնորհակալ ենք, փառավորում ենք քեզ Տեր, որ ամեն մեկիս ուժերն ես նորոգում Տեր, որովհետև քեզ ապավինել ենք փառքերի Տեր, եւ Եսայան գրեց, որ Տիրոջը ապավինողները կնորոգվեն ուժով, թևերով վեր կսլանան արծիվների պես։ Allo flaeva la ki prodoko prando, շնորհակալ ենք, որ դու բժշկում ես քո ժողովուրդը, որովհետև հավատում ենք Տեր, որ մեր մեղքերը քո մարմնով խաչապայտին գամեցիր, ազատեցիր մեզ մեղքի իշխանությունից, եւ մենք ապրում ենք Քրիստոսի արդարությունով, եւ Քրիստոսի խոցերով մենք բժշկվեցինք։ Հալելույա, ով է հավատում, դեկեք ծափարենք Տիրոջը, ընդունիր։ Հալելույա, հալելույա, հոպրեդը շեքեդը քրոֆո բրադերո, շնորհակալ ենք Տեր, փառք ու պատիվ քեզ, ամեն։ Տեր օրհնի ձեզ, սիրելիներ ջան, նստեք Տիրոջ ներկայության մեջ, փառք Աստուծուն ձեզ համար։ Փառք Տիրոջը, խոսքը, որ ձեզ հետ ուզում եմ խոսեմ, դրվեց սրտիս, վերնագրեցի այսպես. Աստծո կամքը մեզ համար, Աստծո կամքը, կամ որն է Աստծո կամքը քո եւ իմ համար, ամեն, հետաքրքիր է քեզ, ի՞նչ ա մտածում Աստված մեր մասին, ի՞նչ կամք ունի ավելի ճիշտ մեր մասին, ի՞նչ ա ուզում, որ մենք անենք։ Աստված ունի երկու կամք, ասես ոնց, Հովհ ջան, ամեն մեկիս կյանքում ունի երկու կամք, այսինքն ունի կատարյալ կամք, ինչ որ մեզ առաջարկում է, կամ ինչ որ մեզ ասում է, ունի կատարյալ կամք, որ կատարելապես դա վերջնական եւ ամենաճիշտ ձևն է, եւ ունի թույլատրելի կամք, որ կարելի է նաեւ այդ ձևը, օրինակի համար Ղովդի կյանքում ծննդոս 19-ի 17-ից 26-ը, ես բանավոր ասեմ, ուղղակի ժամանակը խնայելու համար, երբ որ Ղով արդեն Սոդոմն ու Գոմորը Աստված պետքա վերացներ, վառեր, եւ Ղովդը այնտեղ էր, Աբրահամի պատճառով Ղովդին ողորմություն արեց եւ Ղովդին հանեց դուրս քաղաքից եւ ասեց. Դուրս արի քաղաքից եւ արագ դաշտով անցի, արագ գնա դեպի դիմացի սարը, իսկ եւ ետ չնայեք, ետ չնայեք, խորհրդանիշը հետ նայելու, աշխարհին նորից չնայեք սիրով, մեղքերին, ետ չնայես, գնա ու դեպի դիմացի սարը, դա Աստու կատարյալ կամքն էր, բայց Ղովդը ասեց, նայեց, ասեց, չէ Տեր, ինչ կլնի, դու ինձ ողորմել ես, գնա մեզ մոտիկ քաղաքը, Սեգովր, ես մոտիկ քաղաքը մտնեմ,
Տեր ասես լավ, դրանում էլ համոզվեցի, թույլ եմ տալի, թույլատրելի կամքնա, գնա այդ փոքր քաղաքը, Սեգովեր, բայց ասու կատարյալ կամքն էր, որ Ղովտը գնար դիմացի Սարը դեպի, կարող է հեռու էր, դժվար էր, բայց տենց, եւ հետո նայում ենք Ղովտի կյանքում ինչ եղավ, կինը ամբողջությամբ աշխարհիկ էր, որովհետև հետ նայեց եւ դարձավ աղի արձան, իսկ Ղովտի աղջիկերքը պղծվեցին Ղովտի հետ, այն որ խոսքա, չէ, ասում է մորը նայի, աղջկան ուզի, հայկական ժողովրդական խոսք, Ղովտի աղջիկերքը պղծվեցին Ղովտի հետ եւ Աստված ատեց այդ ազգերը եւ վերացրեց, իսկ հետաքրքիր ասենք, դժվար էր Ղովտին գնալ դիմացի Սարը, միգուցե գնար այնտեղ, կյանքը ուրիշ ձևով դասավորվեր. Գիտես, այս մասը, երբ որ կարդում եմ, հիշեցի իմ կյանքից ինչ-որ մի օրինակ, Աստված մի օր նոր էի ապաշխարը, ինձ ասեց, պետք է գնաս Մոսկվա սովորելու. Ասեցի, Տեր, բայց այդքան փող չկա. Փողը եղավ, հնարքը տվեց, մեքենա վաճառի, զոհաբերի և գնա սովորելու ընտանիքով. Լավ, չէ ուզում սկզբից, բայց տիրոջ կատարյալ կամքն էր, որ գնամ սովորելու Աստվածաշնչյան կենտրոն. Գնացինք, առաջի տարին շատ դժվար էր, ծառայում էի եկեղեցում, կարգ ու կանոնի ծառայող էի, առավոտից իրիկուն ծառայությունների մեջ էի, եւ գիտեք, այնտեղ գալիս էին աշխարհահռչակ ծառայողներ, անձամբ ծառայել եմ ռեխը բոնկեին, իր կողքը կանգնած, բեմի կողքը, կարգ ու կանոն, բենի հինին մեծ ծառայություններ եմ կանգնել հենց իր կողքը, որպես կարգ ու կանոն, Դեյվիդ Վիլկերսոնին հենց կողքը կանգնած եմ եղել որպես կարգ ու կանոն, Ուլֆ Էյքմանին եւ տարբեր շատ օծյալների, ու հավատքով, որ ծառայելով օծյալին օծությունը գալիս է քո վրա, ես հավատքը ունեի, ծառայում ենք, բայց շատ դժվար էր, ֆիզիկապես ամբողջ օրը վազքի մեջ էինք, ու անցավ մի տարի, վերջացրեցի առաջի կուրսը ու երազում եմ հետ վերադառնամ Հայաստան, ու այնքան դժվար աշխատանք էլ չունեմ, աշխատանք չունեմ, կարնեն աշխատում, շատերդ գիտեք, պատմել եմ, մի տարի տենց ինձ տիրություն արեց, աշխատեց, դրա համար հետո հնձեց, փառք ասո, եւ այդ տարին այնքան եմ հոգնել, երազում եմ գամ Հայաստան, Հայաստանի հանգստությունը, խաղությունը, Գիքորի պատմությունն է, մեր ջուրն եմ ուզում, ես եմ ուզում, մեր աղբյուրի ջուրը եւ այլ եւ այլ, ուզում են գանք, շատ տխուր եմ եւ դժվար է, ու մի օր գնում եմ չորեքշաբթի օրվա, այնտեղ չորեքշաբթեր կամ հինգշաբթի, չեմ հիշում, ծառայությունը երկրպագության, փառաբանության, գնում եմ այդ ծառայությանը, մեկ էլ տեսնում եմ մեր հովի վարտուրը Սիմոնյան Մոսկվայում, ասում է ժողովուրդ, ես պետք է այստեղ չլինեի, ուղղակի անցնում եմ ինչ-որ երկիր, թռնելու է ինչ-որ երկիր ծառայելու, ժամանակ ունեմ, դրա համար մտածեցի գամ հավաքույտ, ու Աստված այսպես է ասում, այստեղ կա մի ընտանիք, որ որոշել է հետ դառնա իր տուն, հայրենիք, Աստված ասում է քեզ, չվերադառնաս, սա իմ կատարյալ կամքն է, որ դու մնաս այս երկրում, չվերադառնաս, ու նորից գոռում է, հանկարծ հետ չվերադառնաս, դու պետք է մնաս այս երկրում, ասում եմ, Տեր ջան, գիտեմ արդեն, որ դա ես եմ, ասում եմ, Հիսուս ջան, մնամ, բայց ես աշխատանքա պետ, ընտանիք, տուն, ասենք, ոնց կարելի է կնոջ աշխատավարձով ամուսինը լապրի, թեև ես իմ մոտ ունեի գումար, մեքենայի գումարներից կար, եւ հենց որոշեցինք մնալ, մինչև այդ ամբողջ դժողքը դուրս է եկել իմ դեմ, այդ առաջի տարին, եւ օծյալների հետ եմ, եւ ամբողջ դժողքն է իմ դեմ, որ գնա ստեղից, ստեղ մի մնա, ստեղ քո տեղը չի, պատկերացրեք, այնքան վատ էր, դեռ ես այդ դավանության կամ գոհության այդ բաները չգիտեի, տրտնջում էի, ասում էի, ես ինչ կյանքա, ինչ էի կաստե, իմ համար Հայաստան ապրում է, ես ինչ է, եսի կյանքա, կամ եվ այլ, տրտնջում էի, մեկ էլ Աստված ինձ չթողեց մեղ գործեմ իր առաջ, ես քնելուց առաջ քնած էի, կիսաքնած, դմրած, թմրած, սենց վիճակով պարկած եմ, եւ իմ ձայնով, իմ բերանով, իմ բերանով Աստված խոսում է ինձ հետ, ես պարկած եմ, ու իմ բերանը ասում է, ամեն բանի մեջ, ես ձեր դանդաղ, ամեն բանի համար, գոհացի, ասուց
եւ փառքը տուր նրան։ Մեկ էլ վեր թռա, տեսնում եմ, որ իմ բերանն է խոսում, ու ես լսում եմ։ Ամեն բանի մեջ, ամեն բանի համար գոհացի Աստծո եւ փառք տուր նրան։ Ես որոշեցի այդ նեղությունները, դժվարությունները, անգործությունները չտեսնել, որոշեցի փառք տալ Աստծուն։ Մտածի, բայց ինչի համար փառք տամ քեզ Տեր։ Հետո մտածեցի, այ մարդ, դժվար է փառք տալը։ Փառք տուր, Տերը ասում է փառք տուր, գոհացի, փառք տուր։ Ինչ է դժվար, ինչի համար փառք տամ։ Ամեն ինչի համար փառք տաս, ամեն ինչ, որ շնչում ես, որ քայլում ես, փառք տուր ասում, որ գլուխը չի ցավում, որ ջուր ես խմում, փառք տուր ասում։ Եվ որոշեցի փառք տամ ասում, եւ զգացի ճեղքում իմ կյանքում։ Երկրորդ կուրս անցա, գործերը սկսվեցին, գործերս սկսեցին օրհնվել եւ այլ եւ այլ, կյանքը ընկավ հունի մեջ եւ հենց ճեղքումը երկրորդ տարուց սկսվեց իմ կյանքում։ Առաջի տարին ուրիշ էր, երկրորդից ճեղքում։ Եվ աշխատանք եւ ծառայություն եւ այլ եւ այլ, այսպես օրհնվեցինք։ Հիմա այնքան ենք օրհնվել, մտածում ենք տուն առնենք եւ բնակվենք այնտեղ։ Մոսկվայում արդեն մտածում ենք տուն առնելու մասին։ Մեկ էլ Աստված երազներա ցույց տալի, որ պետքա գնաս Հայաստան։ Հով Արտուրնա հայտնվում երազում, մի քանի անգամ ինձ խորհուրդա տալիս, խրատա տալիս։ Հայաստանում մի եկեղեցում հովիվ եւ հովի օգնականը կպել էին իրար։ Եվ իրար էին ուտում, կոպիտ ասած։ Աստված ինձ ցույց տվեց, ես տեղյակ չէի։ Ցույց տվեց այս վիճակը Հով Արտուրի բերանով, ասաց ուրեմն կգնաս, նրան սենց կասես, սրան սենց կասես։ Ես եկա ասեցի եւ իրանք ընդունեցին եւ վկայեցին նաեւ հարթ տիրոջը։ Բայց հարցը սրանում էր, ասում եմ Տեր, այն ժամանակ որ դժվար էր առաջի տարին, դու թույլ չտվեցիր գնանք։ Հիմա 4-րդ տարին է, որ ամեն ինչ հեշտ է, արդեն իմ համար դարել է Մոսկվա քաղաքը, ոնց որ հոկտեմբերյանը։ Այս ձևով ինձ ազատ եմ զգում ու լավ եմ զգում։ Ու ասում եմ, հիմա ասում ես գնա տուն, մնանք այստեղ, տուն կառնենք, քեզ կծառայենք, քանի ապրեմ, քեզ պիտի ծառայեմ։ Աստված ասեց, ես ուզում եմ դու գնաս եւ ընդեղին ծառայես։ Ասի Տեր, 2004 թիվն է, Հայաստանը մի այլ վիճակի է։ Աստեր, ես հիմա այստեղ օրհնված մարդ եմ, ես գնամ Հայաստան, այն էլ հոկտեմբերյան, ի՞նչ պիտի անեմ։ Աստված ասեց, գնա, ես քեզ կրկնակի, երրակի, քառակի, տասնակի անգամ եմ օրհնելու, ինչ որ այստեղ ամսական դու ստանում ես։ Օրհնելու եմ, դու գնա։ Եվ նշան տվեց, եւ նոր երկ եմ տալու քեզ երկելու։ Աստու կատարյալ կամքներ, այն ժամանակ մնայի, մնացի։ Աստու կատարյալ կամքներ, այս ժամանակ գայի, բայց քանի որ ինձ ձեռք չէր տալի գալը, ասում է երևի իմ մտքից է։ Չէ, իմ մտքից ասում եմ, ես Աստված չի, ես ինձ խափում եմ, համոզում եմ, որ սա Աստված չի։ Եթե ասուցա Տեր, նշան տուր։ Եվ դուրս եմ գնում գործի, դրանից հետո նշան խնդրելուց հետո դուրս եմ գալի գործի, գալիս են երկու անգամ խփում եմ իմ մեքենային, որ 4-5 տարվա մեջ երբեք չեն խփել։ Նրաշկներով չի եղել վթար։ Այս անգամ երկու անգամ եկան խփեցին, բայց ինձ են խփում, որ իմ մեքենան չի վնասվում։ Ասի երևի պատահական է, բայց մտածում եմ, կարող է սա նշան է։ Երկրորդ օրն եմ գնում գործի, 3 անգամ են գալիս խփում մեքենայից, 3 անգամ։ Մտածեցի, որ չէ, սա նշան չի, սա արդեն Տերն է ցույց տալի, որ գնա։ Ես իմ ձեռը քաշել եմ քո վրայից արդեն, դու ստեղի համար չես, դու արդեն պետքա լինես Հայաստանում։ Եվ որոշեցի, ասեցի Տերը, ուզում եմ, որ մենք գնանք։ Շատ արագ վաճառեցինք մեքենա, բան ինչ ունենք, չունենք, հավաքեցինք եւ եկանք Հայաստան։ Այսինքն հնազանդվեցինք Աստու խոսքին, կատարյալ կամքին։ Հետո Հայաստանում Աստված մեզ այստեղ ցույց տվեց, այն ինչ որ խոստացել էր, մեզ բիզնես տվեց, օրհնեց մեր հացն ու ջուրը, մեզ տուն ու տեղ տվեց, այն ինչ որ մեզ պետք էր Տերը տվեց, ինչ որ խոստացել էր, եւ առատությամբ, եւ նաեւ ձեզ տվեց, եկեղեցին։
Աստված հենց դրա համար էր ինձ բերում այստեղ, որ ես չէի ուզում, որ եկեղեցի ծնվեր այստեղ, հոկտեմբերանի մեջ։ Փարտիրոջը, դա Աստծո կատարյալ կամքն էր։ Դրա համար շատ մարդիկ, նաև ծառայողներ, ասում մարդիկ ասել են, գիտես որտեղ է քո հաջողությունը։ Որտեղ քո հնազանդությունը Աստծո կատարյալ կամքի։ Այդտեղ է քո հաջողությունը։ Իսկ եթե դու չլսեիր, խապնվեիր մամոնային, մնայիր այնտեղ, տուն առնեիր, նախ չենք կարող օրտնված լինեի, որովհետև մարդը ոնց որ տարված է, չէ՞, որ կառուցի իր կարիերան, վիճակը, վայելի, մարդու ամբողջ կյանքը, նպատակը ոնց որ դա է։ Բայց եթե մենք ասում ենք, Տերը ինքն է մեզ առաջնորդում, ինչ անենք, ոնց անենք, ուր գնանք, դրա համար եմ ասում, մի բան որոշելուց առաջ հարցրու Տիրոջը, մի ճանապարհ ընկնելուց հարցրու Տիրոջը, մի գործ բռնելուց հարցրու Տիրոջը, մի տեղ գնալուց շատերը թողել են Հայաստանը, գնացել են ծառայողներ, հարցրու Տիրոջը, մի վախեցի, եթե Աստված քեզ հետ է, չարիք էլ գա, քեզ չի կպնի։ Բայց եթե մի երկրում բարիք է, բայց Աստծո կամքով չես դու ընդեղ հայտնվել, այլ վախից, այդտեղ կարող է քեզ չարիքը կպնի, տան մեջ նստած։ Դրա համար սիրելներ ջան, ամեն բան թող լինի Աստծո կատարյալ կամքով, բոլորիս կյանքում, ոչ թե թույլատրելի կամքով, ղովտի պես։ Աստված ասում է, «Էս արա, գնա, չէ էլի Տեր ինչ կլինի, գնա Հայաստան, չէ Տեր ինչ կլինի, գնամ Վրաստան, այ մարդ գնա Հայաստան»։ Դա Աստծո կատարյալ կամքն է։ Ինչ գործ ունես Վրաստանի հետ, ով հասկանում ինչ եմ ասում։ Եվ եթե լինես Աստծո կատարյալ կամքի մեջ, դա կատարյալ օրհնություն կլինի քեզ համար, պաշտպանված և օրհնված կլնես։ Ամեն, Փառք Տիրոջը։ Մի ուրիշ օրինակ կա, 4-րդ թագավորած 20 գլուխ 1-ից 6 խոսքերում է գրված, Եզեկիա թագավորի մասին է, որի համար Եսայա մարգարեն եկավ, մարգարեացավ, ասեց, կտակը տարա, որտեղ հիվանդացել էր, որ պիտի մահանաս և չառողջանաս։ Աստծո կատարյալ կամքն էր, որ Եզեկիա թագավորը մահանա, կասես ոնց, ով ջան, ոնց թե մահանա, դա էլ կատարյալ կամքը։ Բայց ինչի կատարյալ կամքներ, որովհետև Աստված գիտեր, որ Եզեկիան, եթե ապրի, 3 տարի հետո Եզեկիայից ծնվելու է մի տղա, որի անունը Մանասե է։ Եվ Մանասեն ամբողջ Իսրայելը տանելու է կրապաշտության, կախարդության, տարբեր բաների չարության մեջ, ու Իսրայելը փչացնելու է, վերացնելու է, Աստված թողելու է իր ժողովուրդը, սպանելու է։ Ամեն։ Դրա համար էր Աստված ուզում, որ Եզեկիան մահանար։ Բայց Եզեկիան սկսեց լացել, Աստու առաջ սկսեց ներկայացնել իր անցյալը, Տեր ասում է, հիշի, կատարյալ սրտով եմ ապրել քո առաջ, քո կամքն եմ արել, Տեր, թույլ մի տուր, որ ես մեռնեմ, ու լացում է մեծ լացով։ Եսայան դեռ դուրս չէր եկել քաղաքից, Տեր ասում է Եսայային, հետ դարձի, և Եզեկիային ասա, լավ, տեսա լացդ, լսեցի խնդրվածքդ, այժմ թույլ եմ տալի իմ կատարյալ և կամքը, թույլատրելի կամքը, թույլ եմ տալի իմ թույլատրելի կամքը թող լինի քո կյանքում, լավ ապրի, եւս 15 տարի։ Ու մենք տեսնում ենք, որ Եզեկիան 15 տարի ապրեց, բայց 3-րդ տարին ծնվեց Մանասեն։ Եզեկիան 15 տարի հետո մահացավ, Մանասեն արդեն 12 տարեկան էր, 12 տարեկանից դարձավ թագավոր, և ամբողջ Իսրայելը տարավ պղծության, և գցեց Աստծու երեսից մահեր, անեցքներ և այլ, որը չէր ուզում Աստված։ Աստծո կատարյալ կամքն էր, որ մահանար, բայց թույլատրելի կամքն էր, լավ ապրի 15 տարի, բայց սենց է լինելու։ Ո՞վ է հասկանում։ Լավ, Եզեկիա ջան, 15 տարի ես կոմ, թե ենքո, թող լիներ Աստծո կատարյալ կամքը, մեկա դու հիմա չկաս, այդ 15 տարին էլ ակնթարթի պես թռնում ա, ոչ թե թույլատրելի կամքը լիներ, այլ կատարյալ կամքը։ Ամեն։ Դրա համար սիրելներ ջան, ձեր կյանքում միշտ թող Աստծո կատարյալ կամքը լինի,
ինչ ա ուզում Աստված, էլ մի համոզեք, չէ սենց, չէ սենց, Տեր, չէ նենց եմ ուզում, այ հենց սենցն ու նենցը ձեր կյանքում շատ բան խառնելու ա իրար, ուրիշ ձև ա դասավորվելու։ Մի ուրիշ օրինակ ունեմ, Ղուկաս 22-րդ գլուխ, 42 խոսք, Հիսուս Քրիստոսի մասին ա։ Հիշում եք, Հիսուս Քրիստոսին հասավ այն ժամանակը, որ պետք ա տանեն խաչելության, ես ձեզ պատմեցի, Եսայա 53-րդ գլխում, 53-րդ գլխում, Հիսուսը տեղյակ էր, իրան ինչ են անելու։ Եսայան գրել էր, որ դրսից, կողքից նայող մարդիկ ասում են, մի պատկեր չուներ նայելու, նրան տեսնողը պտի երեսը ծածկեր, դա Հիսուսը գիտեր արդեն։ Իսկ Դավիթը մոտավորապես 1000 տարի առաջ 22 Սաղմոսում գրել էր, որ Հիսուսը ներսից ինքը ինչ ա տեսնում դիմացը խաչի վրայից, Հիսուսը դա էլ գիտեր, ինչ ա զգում, ոնց ա սիրտը հալվում, ոնց ա ոսկորները դուրս ընկնում, ինչ ցավեր ա քաշում, Հիսուսը դա էլ գիտեր։ Եվ ես ամեն ինչը իմանալով Հիսուսը աղոթք ա անում, ասում ա Հայր, եթե հնարավոր է, այս բաժակը հեռացրու ինձանից, հիշում եք, բայց ոչ թե իմ, այլ քո կամքը թող լինի, այստեղ ոչ թե թույլատրելի, այլ քո կատարյալ կամքը թող լինի։ Պատկերացնում եք, եթե Հայրը թույլատրելի կամք աներ և Հիսուսը չանցներ այդ ճանապարհը, այսօր ինչ էր լինելու մեր վիճակը և աշխարհի վիճակը, որովհետև Հիսուսը հենց դրա համար էր եկել, և Հայրը հոր կամք եղավ, Հիսուսը գնաց խաչելության, և դրանով Հիսուսը հաղթահարեց և մեզ հաղթանակ բերեց, և մեզ օրհնություն և հավիտենական կյանք տվեց, օրդնյալ լինի Տիրոջ անունը, այդքան կարևոր ա Տիրոջ կատարյալ կամքը ամեն մեկիս կյանքում, ամեն, ով ա ինչ-որ բան, դրա համար հարցրու Տիրոջը, կասես, Հովի ջան, դու հարցնում ես, լսում ես, տեսնում ես, ախար ես չեմ տեսնում, չեմ լսում, չեմ հասկանում, գիտես, եթե Աստծո հետ հենց ստեղ ա պետք սրբությունը պահել, Աստված ասում ա սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ, հենց այստեղ ա պետք պահել այն, ինչ որ Աստված ասում ա, ես հիմա կկարդամ նաև Տիրոջ կամքի մասին, կետեր, որն ա Տիրոջ կամքը, հենց սա ա պետք, որպեսզի Աստված քո հետ շփվի, Հովանես ավետարան 9-րդ գլուխ 36 թե 31 խոսքն ա, ինչքան հիշում եմ, գրված ա, որ Աստված մեղավորներին չի լսում, այլ ով որ Աստծո կամքը կատարում է, Աստվածապաշտ է, նրանց է լսում։ Մեզ պետք ա լինել Աստվածապաշտ և Աստծո կամքը կատարել, որ Աստված լսի մեզ, մեր խնդրվածքները, մեր աղոթքները և պատասխանի մեզ։ Եվ հավատա ասում մի խոսքը, որ եկավ քո կյանքի մեջ, դու լսեցիր և հնազանդվեցիր, դա ամբողջ կյանքիդ համար, այս երկրային կյանքի համար լինելու ա քեզ օրհնություն։ Իսկ եկող կյանքի համար հավիտենական, կստանաս հավիտենական կյանք, խոստմունքը։ Ամեն, փառք Հիսուսին։ Հիմա բացենք Եփեսացի 5-րդ գլուխ 14 խոսքից։ Սրա համար էլ ասում է, վեր կաց, ով քնած, և վեր կանգնի մեռելներից, և Քրիստոսը կլուսավորեք ես, արտնայեցեք, թե ինչպես զգուշությամբ վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ, գնեցեք ժամանակը, որ օրերը չար են, նրա համար մի լինեք անմիտ, կամ ռուսերենում գրում ա հիմար, նրա համար մի լինեք հիմար, ռուսերեն թարգմանությունով ասեմ, այլ իմացեք, թե ինչն է Տիրոջ կամքը։ Գիտես, մարդ կարող ա լինի հավատացյալ և լինի անմիտ, չի մտածում, ու չգիտի Տիրոջ կամքը, հավատացյալը, հավատում եմ, հալելույա, փառք Հիսուսին, բայց ինչն է Տիրոջ կամքը։ Համար առաջին, Ռոմեացի 12 գլուխ, ինչն է Տիրոջ կամքը առաջի հերթին, Ռոմեացի 12-ի 2-ը, և մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով,
Հավատալուց հետո, հավատացյալ դառնալուց հետո մի նմանվեք, ասում այս աշխարհի նմանությանը։ Այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ։ Սկսեք կարդալ Աստվածաշունչը եւ մտածել դրա վրա, որ ապրես այդպես։ Այս ասու կամքը առաջին հերթին։ Որ դուք քննեք, թե ինչն է ասո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը։ Ուրեմն առաջինը ասու կամքն է, որ մեր միտքը նորոգվի, երկրորդը բարի, որ մենք բարի լինենք, հաճելի, հաճելի բաներ անենք եւ կատարյալ սիրտ ունենանք, ինչպես Եզեքիա թագավորը ասեց։ Ասես Տեր, քո առաջին կատարյալ սրտով եմ վարվե։ Ինչի համար մեռնեմ։ Եվ համոզեց Աստուն 15 տարի կյանք ստացավ։ Հիմա այստեղ նայում ենք Աստծո կամքը, նորոգված միտքը, բարի ապրել, հաճելի բաներ անել եւ կատարյալ ապրել։ Ամեն 3-4-ը կետ այստեղ։ Փարտ Տիրոջը, բայց այսօր ով ասա հետևում։ Մարդիկ մոռացել են Աստվածաշունչը, կարդալը, բավարարվում են միայն սոց ցանցերի կարճ 1 րոպե, 2 րոպեանոց տեսանյութերով։ Ժորժ ջան, 2 րոպեանոց տեսանյութը կամ 1 րոպեանոց քո միտքը չի նորոգելու։ Հետո մի գաղտնիք ասեմ, որովհետև այսօր 2 րոպեանոց են նայում TikTok-ում, չգիտեմ, Instagram-ում, Facebook-ում, բայց դրա մեջը բան չկա։ Լավ, մի հատ հայտնություն, մի հատ իմաստություն փոկեցիր, բայց դա քեզ բան չի տալու, դրանով մի բավարարվի։ Դու պետք է կարդաս Աստծո խոսքը առանձին, ու հուշեմ ձեզ ոնց, ոչ թե մտքի մեջ, նստես մտքի մեջ կարդաս, Սատանեն ինքը միտքը չի թողի, որ աշխատի դրա վրա։ Բարձր կարդա, որ իրան խանգարես մտքին։ Բարձր, չեմ ասում գոռալով, բարձր կարդա, որ միտքը չխանգարի քեզ, որ սկսես մտածել, հասկանալ Աստծո խոսքի մասին, որ միտքդ նորոգվի։ Ամեն։ Թե չէ միտքդ գողանալու է, Instagram-ը, Facebook-ը, այնտեղ TikTok-ը, չգիտեմ, YouTube-ը չեն թողում, որ դու կարդաս։ Քեզ խափում են մտքի մեջ, որ այնա լսիր բոլա։ Ծառայությունը լսում ես, բավական է, հերիք է, ինչքան կարելի է։ Ոչ, առանձնացի կարդա, մտածի, քո տիրոջ հետ հանդիպում ունեցի, առանձին աղոթք արա, սա է տիրոջ կամքը, Տերը մեզ օգնական։ Սատանան մարդու վրա հարձակվելուց առաջ միշտ հիշեք, երկու կարևոր բան է կտրում, գիրքը և աղոթքը։ Եթե դու չաղոթես, ես հիմա կկարդամ այդ մասին, լավ, գնանք առաջնոր։ Հաջորդը, առաջի Թեսաղոնիկեցիս, առաջի Թեսաղոնիկեցիս, 5-ի 16-ը, 16-ից մինչև 18-ը, ամեն ժամանակ, ուրեմն 4-ը կետ ասեցի, մտքի նորոգում Աստծո կամքն է կատարյալ, որ դու ունենաս, երկրորդը բարին, հաճելին և կատարյալը, սա եղավ 4 կետ, Եվ 5-րդ կետը, ամեն ժամանակ ուրախ եղեք։ Կասես, ինչի՞ս վրա ուրախ լինեմ, Հովհաննես ջան, դու իմ կյանքը տեսել ես, դու ուրախ կլնես, քո տեղը ես էլ լինեմ, ուրախ կլնեմ։ Այն ժամանակ ես էի հովիվներին ասում, Մոսկվայում է սովորում, Մացուլա իր հովի անունը, կյանքի խոսք եկեղեցու հովիվներ Մոսկվայի, ինքն էլ ասում, ամեն ժամանակ ուրախ եղեք, ամբողջ օրը չարչարանքի, տանջանքի, չգիտեմ ինչերի մեջ, ասում ամեն ժամանակ ուրախ եղեք։ Մտքիս մեջ ասում է, Հովիվ ջան, քո տեղը, որ ես էլ նեի, ինքան ուրախ կլնեի։ Այն ժամանակ արդեն ինամարկա էր քշում Մոսկվայի մեջ, տնով, տեղով ապահովված, ամեն ինչը, ասեի, քո տեղով լինի, ուրախ չի լինի։ Ես էլ լինեմ շատ ուրախ կլնեմ, հլա արի իմ տեղը դու ապրի, ու ուրախ եղի։ Բայց Աստծո կատարյալ կամքն է, գիտես հենց այդ ժամանակ ես հաղթահարեցի, ես ուրախ եմ հիմա, փառք Աստծո, ու ոչ հիմա, շատ տարիներ առաջ։ Տերը կատարել է իր կամքը, ինչ որ խոստացել է, ու շատ մեր հին հոգևորները էլ գիտեն, ամեն։ Դրա համար ամեն ժամանակ ուրախ եղեք, անկախ նրանից ինչ վիճակի ես դու,
թե հիվանդ, թե առողջ, թե գործ կա, թե գործ չկա, բարեկամներդ խռովել են, չգիտես ինչի, ձերիդ մեջ ձվածեղ ես անում, չեն ընդունում, ձվածեղը ուտում են, վերանը մաքրում են, ասում են գնաստեից. Չես հասկանում, խառն է ամեն ինչ, բայց Աստված ասում է, ամեն ժամանակ ուրախ եղեք, որոշեք ձեր ուրախությունը լինի ասով, ամեն, սա հինգերորդ կամքը, վեցը անդադար աղոթք արեք, անդադար աղոթք արեք, իսկ աղոթքի կյանքը այսօր կա մեր կյանքում, Facebook-ը, Instagram-ն ու TikTok-ը թույլ տալիս են, որ դու աղոթես, հենց ասում ես հալելույա փառք է, շնորհակալ եմ, մեկ էլ գոռում է, մտի Facebook, հլտես ով ինչ կերավ, ով ինչ հակավ, ով որտեղ է գնացել, ում տեսքն ավելի գեղեցիկ, աղջիկները շոր ծրագրեր կա, չէ, իրանց գեղեցկությունը մի 50 անգամ ավելացնում են, ծրագրերով նայում ես ոնց որ մոմ լինի տնաշենը, մեկ էլ իրականությունում նայում ես այդ չի, դրա համար մարդկան ձգում անդեղ, շուտ մի բան սարքի, քցի, ցուցադրի քեզ, եւ այլ եւ այլ, ուրեմն դա եւս թույլ չի տալի, որ դու դառնաս աղոթքի մարդ, դրա համար թող Տերը զորացնի, Ժողովուրդ ջան, եթե մենք կդրվենք աղոթքից, մենք չենք կարող ասո մարդ մնանք, հասկացի, դու անգիր կիմանաս Աստվածաշունչը մի գուցե, դու բոլորը գիտես, որ դու պիտի սիրես, դու պիտի սուրբ ապրես, դու պիտի ներես, բայց քանի որ աղոթքի կյանք չունես, դու զորավոր չես, դու այդ ամեն ինչը միայն գիտես. Ես երկու օր առաջ մեր երիտասարդների հետ էի խոսում, ես բոլորը ամեն ինչ գիտեն, էլ կարելի է չխոսել, չքարոզել, բայց բոլորը չեն ապրում կյանքով հոգևոր. Գիտեն, որ պիտի սիրենք, բայց ով է սիրում, գիտենք, որ պիտի ներենք, ով է կարողանում ներել, գիտենք, որ ավետարանը պիտի քարոզենք, գնանք, բայց ով է գնում քարոզում, քո մեջ կրակ չկա, դու այդ կրակը ո՞ւմը պիտի փոխանցես, որ կրակ չունես, մեկը լինի քեզ քարոզի, մեկին ասում ես, կգնաս ավետարան քարոզես, մտքի մեջ ասում ես, մեկը լինի ինձի քարոզի, գիտես ինչի, որովհետև մեջդ կրակ չկա, որովհետև հանգած ես, որովհետև աղոթքի կյանք չունես, որովհետև անարգել ես օտար լեզուների աղոթքի պարգևը, չես հասկանում, ո լեքրե դե շեքերը ֆորը պրեդո ամբոլա վերջ, բայց կարելի է մի 20 րոպե գոնե աղոթել օրը, կես ժամ եւ ավելի, որովհետև օտար լեզուների աղոթքի պարգևը քո անձնաշինության բերում, զորացնում ու բարձրացնում քո հոգևոր մարդը, որ դու կարողանաս սիրես, եւ ես ընդհանրապես 12 պատճառ եմ ասել, ինչի պետքա աղոթենք օտար լեզուներով, քեզ բերում է հոգևոր հարմոնիայի մեջ, ժուշկալության մեջ, եւ ընդհանրապես բոլոր պտուղները աճեցնում է քո մեջ, պահում է քեզ, լեզուների աղոթքը բացում է բոլոր մնացած պարգևները քո կյանքում, բանալի է ինքը, բացում է, պտուղների մեջ աճում ես, դրա համար է պետք աղոթել, բայց եթե կտրվել ես աղոթքից, ուրեմն դու հոգևոր մարդ չես, ընդամենը հիշողություն ունեցող քրիստոնյա, որը քեզ օգուտ չի տա, որտև դու արժեքներ չունես, դու գիտես ամեն ինչ ինչ պիտի անես, բայց չունես դու դա, կյանքը չունես, մինակ խոսքը ունես, հիշում ես, ով հասկանում ինչ եմ ասում, եւ աղոթքը քեզ կհանի, կզորացնի, որ դու դառնաս այդ մարդը, ամեն, փառք Հիսուսին, եւ 6-րդն էր սա, եւ 7-րդը, ամեն բանի մեջ գոհացեք, որովհետեւ սա է Աստծո կամքը ձեր վրա Քրիստոս Հիսուսում, ամեն բանի մեջ, այսինքն ամեն ժամանակ, թե լավա վիճակը, թե վատա, գոհացի, փառք տուր ասում, կասես ստից գոհանամ, ա Հովիվ ջան, նորից կրկնեմ, ստից չէ, որ հաց ես ուտում եւ մարսում ես, որ ջուր ես խմում եւ քո
Երիկամները գործում են, որ օդ ես շնչում եւ քո թոքերը աշխատում են։ Ստի չէ, ամեն ժամանակ փառք դուր ասում։ Ամեն, ինչա աշխատանք չկա, ինչա երեխաներդ են կռված, փեսատ ու աղջիկդ են չի վիճակը, տղատ ու հարցիդ վիճակը են չի, ինչա տխրես ու նստես, ոչ ամեն ժամանակ գոհացի ու փառք դուր տիրոջը։ Ամեն, օրտյալ լինի տիրոջ անունը, եկեք ծափարենք ասում։ Փառք քեզ Տեր։ Օրտյալ լինի Տերը։ Եվ 4-րդ գլուխ, առաջի Թեսաղոնիկեցի 4-րդ գլուխ, 3-ից 8 խոսքերը։ Որովհետև սա է Աստծո կամքը, ձեր սրբությունը։ 7-րդ թե 8-րդ, որովհետև սա է Աստծո կամքը, ձեր սրբությունը։ Այսինքն մարդիկ մտածում են, ոնց է լավ ապրենք, Արյունը սրբում է մեզ, բայց Աստծո կամքն է, որ դուք հետևեք ձեր անձերի սրբությանը, որ դուք ետ կենաք բռնկությունից եւ ձեզանից ամեն մեկը գիտենա իր անոթը պահել սրբությունով եւ պատվով։ Ոչ թե ցանկություններով, ցանկության կիրքով, ինչպես հեթանոսներն էլ, որ Աստուն չունեն, հեթանոսները ո՞նց են ապրում։ Այդպես դու չպտի ապրես։ Եվ չլինի, որ մեկը մի բանում չափից անցնե եւ իր եղբորը զրկե, որովհետև Տերը այդ բոլոր բաների համար վրեժ խնդիր է, ինչպես առաջուցել ասեցինք ձեզ եւ վկայություն տվինք, որովհետև Աստված մեզ չկանչեց պղծության մեջ, սա չակերտավոր շնորհքի քարոզիչների համար լավ չէ, որովհետև Աստված մեզ չկանչեց պղծության մեջ, այլ սրբության մեջ։ Ուրեմն նա, որ անարգում է, ոչ թե մարդի է անարգում, այլ Աստուն, որև տվավ մեզ Սուրբ Հոգի։ Այսինքն Աստծո կամքն է, որ մենք սրբությանը հետևենք։ Կասես ինչու, Հովհաննես ջան, որ փրկվենք։ Մենք Տիրոջ շնորհքով ենք փրկված, ոչ թե օրենքի գործերով, բայց Աստված ուզում է, որ մենք սրբությանը մեր հետևենք, պիղծ չապրենք, ուրիշի չզրկենք, ուրիշի չխափենք, չքցենք, չօգտագործենք, որովհետև գրված է Աստծո բարկությունը կգա քեզ վրա, որովհետև Աստված ամեն որդի, որ ընդունում է, նրանց ծեծում եւ խրատում է։ Երբեմն նայում ես այս հավատացյալին, մյուս հավատացյալին, նրա վիճակը, ասում ես, բա ուր է Աստված, բա ինչի է իրանց վիճակը սենց, բա ինչ են իրանք ծեծի մեջ, բայց դու ինչ գիտես իրա և իրա Տեր Աստծո փոխհարաբերությունը, դու ինչ գիտես իրա սրտի խորքերը, դրա համար խոսք ասում է, եթե մի արդար տեսնես մի գավառում զրկված, մի խղճա, որովհետև կա մեկը վերևից տեսնում է ամեն բան, ամեն, մի խղճա, ուրեմն տենց է պետք, երբ որ խղճում ես, դու Աստուն ես արդեն քննադատում, ես մարդը լավն է, դու իրան ես օրի ես գցել, չկա տենց բան։ Օրդնյալ լինի Տերը։ Հիմա հասկացաք Աստծո կամքը, լինում է երկու տեսակ, կատարյալ եւ թույլատրելի, եւ նաեւ Աստծո կամքը իր ժողովրդի համար քանի, ինչքան հատ էր, մոտավորապես 9 հատ, ուրեմն առաջինը մտքի նորոգում, երկրորդը բարի որ ապրենք, հաճելի եւ կատարյալ լինենք, 4-րդը 5-րդը ուրախ լինենք, 6-ը աղոթող մարդ լինենք, 7-ը գոհացող մարդ լինենք, 8-ը սուրբ լինենք եւ 9-ը պատվով ապրենք։ Արժանապատիվ ապրի կյանքը, դու ասով որդի ես։ Հիսուսը անգամ խաչի վրա այդ վիճակի մեջ արժանապատիվ ապրեց եւ մահացավ։ Չէ՞, չվախեցավ, ասեց Տեր, ինչի համար, լավ ես, ինչ վիճակ, այս ինչ վիճակ այն կա, ոչ, ոչ մի բառ չպատասխանեց, ասեց Հայր, քեզ եմ հանձնում իմ հոգին եւ մահացավ, որովհետեւ Տիրոջ կատարյալ կամքի մեջ էր եւ արժանապատիվ մահացավ եւ հարություն առավ փառ Տիրոջը։ Եվ Տերը ուզում է, որ մենք էլ էսպես ապրենք, ինչու, որպեսզի օրնված լինենք ժողովուրդ,
որպեսզի այս աշխարհի վրա ինչքան տարիվոր ունես, արժանապատիվ եւ օրտնված մարդ լինես։ Գալիք աշխարհում ընդունես հավիտենականությունը։ Մաղաքիա երկրորդ գլուխ, քեզ հետ ակրկիրա թե ոչ։ Մաղաքիա երկրորդ գլուխ 7 խոսքը։ 7 խոսքից։ Ինչի արժանապատիվ պետք է ապրենք մենք, որովհետև քահանայի շրթունքները պետք է գիտություն պահեն եւ օրենքը կփնտրեն նրա բերանից, որովհետև նա զորած տիրոջ դեսպանն է։ Այս հրա համար պետք արժանապատիվ լինի հավատացյալը։ Մենք բոլորս կանչված ենք լինելու տիրոջ մեջ քահանաներ եւ թագավորներ, որովհետև քահանայի շրթունքները, ասա իմ շրթունքները, պետք է գիտություն պահեն, ասո գիտությունը, եւ օրենք կիրառեն նրա, օրենք կփնտրեն նրա բերանից։ Մեր բերանից անհավատ ժողովուրդը խրատ խորուրդ է փնտրում։ Ամեն։ Որովհետև մենք նա զորած տիրոջ դեսպանն է։ Բայց դուք խոտորվել եք ճանապարներից։ Դուք խոտորել եք ճանապարիցը, շատերին գայթակղեցրիք օրենքի մեջ խորուրդ խրատով։ Դուք քանդեցիք ղևի ուխտը, ասում է Զորաստերը, ուրեմն ես էլ ձեզ եմ անում անարգված ու նվաստացած բոլոր ժողովրդի մոտ, ինչպես որ դուք չեք պահում իմ ճանապարհները եւ երեսպաշտություն եք անում օրենքի մեջ։ Ուրիշ խոսքերով ասած, դուք մոլորեցրիք, դուք կտրվեցիք աղոթքից, դուք կտրվեցիք գիրք կարդալուց, դուք կտրվեցիք ողջամտությունից։ Դրա համար դուք ոնց որ անհավատ ժողովրդի պես ապրեք։ Դրա համար ասում եմ, ես էլ ձեզ եմ անում անարգված, նվաստացած բոլոր ժողովրդի մոտ։ Կան չէ հավատացյալ ժողովուրդ, որ նվաստացած են, խեղճ, կասում են, բա ուր է իրանց Աստվածը։ Անհավատները նայում են, ասում են, բա սրանք հավատացյալ են, բա ուր է իրենց Աստվածը։ Սաղմոսներում ասում է, ինչու ասեն մեզ Տեր հեթանոսները, ուր է իրենց Աստվածը։ Հենց այս խոսքն է կատարում, որովհետև դուք խոտորվել եք, թողել եք աղոթքը, թողել եք խոսքը, թողել եք ծառայությունը, թողել եք սրբությունը, թողել եք իմ կատարյալ կամքը, ու ապրում եք այս աշխարհիկ ժողովրդի պես։ Դրա համար էլ ես ձեզ ասում եմ, կխոնարհեսնեմ, կնվաստեսնեմ, որ դուք հասկանաք, որը որից հետո է։ Հիմա հասկանալի է, ժողովուրդ ջան, ոչ մի բան ավտոմատ ձևով չի կատարվում։ Միշտ եթեն կա ասու խոսքի մեջ։ Եթե դու այսպես անես, ես այնպես կանեմ։ Եթե դու այսպես չանես, ես էլ այնպես կանեմ։ Ու դրա պտուղները երևում է հիմա կյանքում։ Նորից հիշեցի տատիկիս աֆորիզմը։ Որն էր, գիտեք։ Աստված սարը տեսնում է, ձյունը դնում է։ Այդ խոսքը միշտ հիշում եմ փոքր ժամանակ։ Հենց մեկին մի բան էր ելնում, վատ բան, դες երեխա է, չէ հասկանում, ասում էր, հա, Աստված սարը տեսավ, ձյունը դրեց։ Ու իր ամոթ ես ոնց հասկացա, շատերը սար էին ու ձուներ դնում։ Տենց բան կար։ Փառք տիրոջը։ Մատթեոս 7:21-ում, բանավոր ասեմ, ասո խոսք ասումա, ոչ թե ամենը ինձ Տեր, ոչ թե ամեն ինձ Տեր Տեր ասող կմտնի երկնքի արքայություն, այլ նա, որ կատարում է իր իմ հոր կամքը։ Ամեն։ Ոչ թե բոլորը կմտնեն եկեղեցու երկնքի արքայություն, այլ նա, որ կատարում է հոր կամքը, որ երկնքում է։ Իսկ ո՞րն է հոր կամքը։ Ո՞վ գիտի։ Տերը օրհնի ձեզ, փաստորեն հասելա, հարկ ասում։ 8-9 տեղ, 8-9 կետ, նորոգում մտքի, բարի, հաճելի, կատարյալ կյանք ապրել, ուրախ լինել, աղոտ քանել, գոհացող սիրտ ունենալ, սա հոր կամքն է, սա է հոր կամքը մեզ համար։ Հիսուսն էլ ասում է, նրանք, պատվով ապրել, նոր է խոսում այդ մասին, Հիսուսն էլ ասում է, ով որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է, որ հովիվ Պավելը նոր ասեց ձեզ, նա էլ կմտնի երկնքի արքայություն։ Սա պարզ բացատրեմ, որ դուք ավելի սենց
ծանր չտանեք։ Ամեն։ Եբրայեցի 10-րդ գլուխ։ Եբրայեցի 10-րդ գլուխ։ Երեսուն հինգ խոսք։ Ուրեմն, դեն մի գցեք ձեր վստահությունը, որ մերց վարձքի հատուցում ունի։ Խառնա, չէ՞, մարդու կյանքը չի հասկանում, որը որից հետո է, ինչա կատարվում, այսքան աղոթում, կարդում, եկեղեցիա գալիս, զոհանում, չգիտեմ, հազար ձևի սենց բաներ կատարում, ապրում է, ու ինչ-որ բան չի փոխվում։ Իմ կյանքում էլ տենց բան կար, չէր փոխվում, չի հասկանում, լավ, սրա վերջը։ Միշտ ֆինանսական օրտնել եմ մարդկանց, միշտ տվել եմ, մի օր այն մեր ժողովրդի խոսքը ասում է, «Յարաբ Աստված, դենաս կլնի մի օր, մեկը գա, մի 1000 դրամ էլ ինձի օրտնելի, այսքան ես օրտնել եմ»։ Մեկ էլ դասի ժամանակ էր, դուրս եկանք ընդմիջման, հաց ենք ուտում, մի հատ ռուս եղբայր մոտեցավ, ասեց, «Բրատ Պավել, я знаю, я вижу по тебе, есть քեզանով տեսնում եմ, որ դու դրա կարիքը չունես, բայց ինձ թվում է մի 1000 դրամի կարիք էր»։ Աստված ինձ ասել է, որ ես օրտնեմ քեզ։ Նայում եմ, ծիծաղում եմ, ասում եմ, բայց ես գիտեմ, որ դու սրա կարիքը չունես։ Ասի, ճիշտ ասած, եղբայր ջան, Տերը օրհնի քեզ։ Հա, մտածում եմ, ասում եմ, լավ, այսքան ես տվել եմ, տեսնես մի օր կլնի, մեկը գա ասի, «Պարմ, 1000 դրամը ես տամ քեզ»։ Ասի, ու սա կատարվես, Տերը դրեց քո, ասում եմ, ճիշտ ես ասում, ասի, բայց ես էլ երազում եմ մեկ անի, հենա դու արեցիր։ Փարտիրոջը, չեմ հիշում, իրա փողը տվեց իրան, թե վերցրեցի, չեմ հիշում, ասի, Տերը քեզ շատ օրհնի, փաստորեն մեր Աստված ցույց տվեց, որ կա, եւ քո բերանով ասես, դու սրա կարիքը չունես։ Ու Տերը թույլ չտա, որ դու դրա կարիք ունենաս, որ մեկը խղճա կամ ինչ որ բերի քեզ մի բան տա։ Ամեն։ Տալը լավ է, քան թե վերցնելը։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Օրհնյալ լինի Տերը։ Ուրեմն դեն մի գցեք ձեր վստահությունը, հավատքը ինչ էր, վստահություն։ Ուրեմն դեն մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի, որովհետև համբերություն է պետք ձեզ, որ ասու կամքը անելով, որն էր ասու կամքը, այն ինը կետը, որ ես ասեցի, ինձ թվում է լինելու է, տեսա երիզը, կնայեք, կգրեք։ Որովհետև համբերություն է ձեզ պետք, ուրեմն համբերություն էլ է մեզ պետք, որ ասո կամքը անելով խոստմունքը ստանաք։ Ինչ է խոստացել ձեզ Աստված։ Մեկի ավտո, մեքենա, մյուսի տուն, մյուսին ամուսին, մյուսին կին, հետաքրքիր է, որ տղեկներ կին չեն կարում ճարեն այսօր։ 37, այն օրը լսել եմ, մեկը պատմում էին, հա, հիշեցի, ասում է, մեկը 65 տարեկան է, դեռ ամուսնացած չի, աղոթում են այդ մարդու համար, ասի, իսկ ինքը փնտրում է դեռ կին, ու ինձ հետաքրքիր է, քանի տարեկան աղջիկ է ուզում 65 տարեկան չամուսնացած տղամարդը։ Ասում է, չգիտեմ, երևի փնտրում, ասի, կարևորը, որ փնտրի, գոնե տարիքում փնտրի, բայց քանի տարեկան, որովհետև ես լսել եմ 40 տարեկան, 45 տարեկան, 42 տարեկանները փնտրում են 20 տարեկան, 20-25 տարեկան, չմտածելով, որ 20 տարի հետո ինքը լինելու է մեծահասակ, հայերի լեզվով ասես, բիձա, իսկ նրան նոր ծաղկման դարաշրջանն է լինելու կնոջ, և դա շատ վտանգավոր է, հատուկ թիկնապաներ են պետք։ Դրա համար մի քիչ ավելի խորագետ պետք է մարդ լինի, մտածված ամեն ինչում, չէ՞։ Ասի, կարևորը, որ 65 տարեկանում դեռ փնտրում է, հույսը չի կտրել, Տերը թողորտնի այդ մարդուն, ողորմի և իրա համեմատ տա, ճիշտ, ամեն։ Ուրեմ, որովհետև համբերություն է պետք ձեզ, որ ասո կամքը անելով խոստմունքը ստանաք։ Իսկ ինչ էր խոստմունքը։ Խոստմունքը դու գիտես, ամեն մարդու Աստված տալիս է խոստմունք, ունես երազ, ունես մարգարեություն, ունես տեսիլք, և գլխավոր խոստմունքը դա երկնքի արքայությունն է, բայց քանի դեռ ապրում ես երկրի վրա, դու ունես Աստուծո խոստմունքներ,
Բայց այդ խոստմունքները դեռ չի կատարվել։ Դա ընդամենը երազա, մարգարեություն է, դեռ իրականություն չի։ Ասո խոսքը հենց այդ ասում։ Ուրեմն համբերություն է ձեզ պետք։ Համբերի։ Այդ համբերության մեջ ասո կամքով ապրի։ Ամեն, որ կատարվեն երազները, տեսիլքները, խոստմունքները։ Որովհետև ժամանակ է քեզ պետք անցնել։ Քնություններ դու պիտի տաս։ Հովսեփի պես արժանի ես նստելու վարչապետ, թե չէ, թե ճանապարհին միտեղ քնությունը չես անձնելու։ Ամեն, ես մտածում եմ, որ դուք հասկանում եք։ Փառք Տիրոջը։ Եվ առաջի Հովանես երկրորդ գլուխ 17 խոսքը, վերջացնում եմ արդեն, առաջի Հովանես, երկրորդ գլուխ 17 խոսք. Եվ աշխարհքը անցնում է, եւ նրա ցանկություններն էլ, բայց ասո կամքը անողը, ինչ անողը, ասո կամքը անողը մնում է հավիտյան։ Այսինքն ով որ ասո կամքը չի անում, գնում է դժոխ հավիտյան, բայց ասո կամքը անողը մնում է հավիտյան, այսինքն դրախտում։ Եվ աշխարհքը անցնում է եւ նրա ցանկություններն էլ։ Գիտես այս մասը, որ կարդում եմ, բոլորս էլ տեսնում ենք, չէ՞, աշխարհը ոնց է անցնում։ Շաբաթները նենց է թռնում, զարմանում ենք։ Տարիները նենց է թռնում, սենց ապշում ենք։ 43 տարեկան էի, 10 տարի նենց անցավ, դառա 53 տարեկան, սենց ապշել եմ։ Տեր ջան, ասում եմ, բա սրա վերջը ոնց է լինելու։ Ես գիտեի երիտասարդ եմ մնալու։ Բայց աշխարհը անցնում է, թռնում է, եւ նրա ցանկություններն էլ։ Սթիվ Ջոբսին ով է ճանաչում, Apple-ի հիմնադիր տնօրենը։ Մահացավ 56 տարեկանում։ Միլիարդ հատեր։ Հասել էր բիզնեսի գագաթնակետին, ամբողջ աշխարհով ճանաչված, iPhone-ները այսօր որ դու բռնում ես։ Սկիզբ է ինքն ա եղել։ Ու մահվանից առաջ ասում է, այսքան փող ունեմ միլիարդներով, բայց ասում եմ, մեկը չկա, փողը տամ, հիվանդությունս վերցնի իր վրա, հիվանդությունս առնի, չմեռնեմ, մեկը չկա, որ այդքան միլիարդը տամ, իմ փոխարեն մահանա, լավ այդքան փող ունեմ, ու գալիս այն տեղը, որ Հիսուսն ասեց, ինչ օգուտ քեզ, որ ամբողջ աշխարհը շահես, Սթիվ Ջոբսը շահել էր աշխարհը, բայց անձդ կորցնես 56 տարեկանում։ Հենց սա է նշանակում, եւ աշխարհը անցնում է, եւ նրա ցանկություններն էլ անցնում, միլիարդներն էլ են անցնում, որ այսօր շատերդ գայթակղված եք դրանով, փող, աշխատենք, բարելավենք, կարիերա դասավորենք, Սթիվ Ջոբսը դասավորել էր գագաթնակետը ամեն ինչի, ճանաչված, բայց մարդը ասում այսքան փողի մեջ չեմ կարում մեկին ճարեմ, հիվանդությունս առնի, մահս վերցնի, ու տենց գնաս մարդը, խոսքն ա կատարվում, աշխարհը անցնում է, միլիարդներն էլ են անցնում, ցանկություններն էլ անցնում, եւ անցնում է ժամանակը, եւ անցնում է ամեն բան, լավ չեմ հիշում, այնինչ թանկ էր մի ժամանակ, ով կհիշեցնի այդ, հա, այնինչ թանկ էր մի ժամանակ, հիմա դարձել է ոչինչ, Ջայլ ժամանակ, երիտասարդ ժամանակ բաներ կային, թանկ էին մեր համար, չէ՞։ Բայց հիմա նայում ես, ոչինչ ա դարձել։ Եվ անցնում է ժամանակը, եւ ամեն բան, բայց ասո կամքը անողները մնում են հավիտյան։ Ուրեմն որոշի ասո կամքը անես, ասո կամքի մեջ լինես, որպեսզի եւ փրկվես, եւ այս երկրի վրա նորմալ ապրես, մինչեւ մտնես երկնքի արքայություն։ Ամեն, եւ վերջի խոսքը, փառաբանության խումբը հրավիրում ենք առաջ, եւ վերջի, հետաքրքիր ա ձեզ, թե ոչ, ստանում ես ինչ-որ բան, միտքդ բացվում ա, ուրեմն օրհնված ես, Տերը օրհնի ձեզ, Հիսուսի անունով, մանրունքներ կան, ժողովուրդ ջան, որ պետք ա խոսվի, ու այդ փոքր մանրունքներից մեծ հայտնություններ ա բացվում, ուստեղ դու հասկանում ես, լավ, որ Սթիվ Ջոբս այդքան փողի մեջ,
ոչ մի բան չկարեցավ աներ իր անձի համար։ Բայց ինչ եմ, այսքան անգե ոտու ձեռ, տխրում, դեպրեսիա եմ տանում փողի պատճառով, գործի պատճառով, տանջվում, կամ մեկիցը պարտանում, քիթս բարձր եմ պահում, իսկ ով որ ինձնից բարձրա, քիթս ցածր եմ պահում, չէ՞, հայտնություն ես ստանում, որ ուղղվես, ճիշտ ապրես, ճիշտ մտածես, խոնարհու հեզ լինես, ամեն։ Եվ վերջի խոսքն եմ կարդում Ղուկաս ավետարան, 21-րդ գլուխ, 34 խոսքը, զգուշ կացեք անձներիդ, մի գուցե ձեր սրտերը ծանրանա շատակերությունով և արբեցողությունով և ապրուստի հոգսերով։ Եվ այն օրը հանկարծ հասնե ձեզ վրա, ապրուստի հոգսերը, ժողովրդան։ Նորից կարդամ, զգուշ կացեք անձներիդ, մի գուցե ձեր սրտերը ծանրանա շատակերությունով, ուշկումիտներդ քեֆ ուրախություն հարսանիք, և արբեցողությունով, և ապրուստի հոգսերով, տուն, տեղ, մեքենա, հեռախոս, այո, մարդկա հեռախոսի համար երիկամա տալի, դա հին մի քան տարի առաջ եմ հիշում, որ ինչ-որ չինացի էր արել։ Զգուշ կացեք, որ չընկնեք այդ ապրուստի հոգսերով, հոգսերի մեջ, կամ տան վերանորոգում, և այն օրը հանկարծ հասնե ձեր վրա, այդ վերանորոգված տունը ով ա մնալու։ Հիշում եք են մի պատմություն պատմեց է, որ մի տղայի ավետարան էի քարոզում ու շատիր լսում էր, մի 10 րոպե, 15 րոպե բերանը բաց ապշած լսում է, և ինքը հանցագործ աշխարհի ներկայացուցիչ էր, գող էր, գողանում էր, ոչ թե օրենքով գող էր, այլ գողություններ էր անում, շատ հաջողակ գողություններ էր անում, և լսում էր խոսքս, լսեց, վերջում ասեց, մի բան ա ինձ հետաքրքրում, ասի ինչ, ասեց, դու որ ես խոսում էի հափշտակությունից, ասմա դու որ հափշտակվես, քո մեքենան ում ա մնալու, ասում եմ, այդի չգիտեմ, այդ չէի մտածե, ասմա աղբուր պես գրանցին վրա հափշտակվի, իմ համար ստեղելա, ու հիշեցի այն խոսքը, որ ասմա գայլի գլխին ավետարան ես կարդում, ասմա ոչխարս փախավ, այդ պատմություններ, որովհետև որոգայթի պես կհասնե այն օրը ամենքի վրա, որ բոլոր երկրի երեսին բնակված են։ Ուրեմն արթուն կացեք, արթուն կենալ նշանակում է խոսքի մեջ, աղոթքի մեջ, թեև գրում է հիմա, ուրեմն արթուն կացեք, ամեն ժամանակ աղոթք արեք, որ արժանի լինեք ազատվելու այն բոլոր բաներից, որ պիտի լինի, և կանգնել մարդու որդու առաջին, ամեն, Փառք Հիսուսին, եկեք ոտքի կանգնենք, ես երկը վերցնենք, տիրոջ հետ լինենք, աղոթենք, թող Տերը մեզ զորացնի, որ մենք արթուն լինենք, ասո կամքը դու իմացար այսօր, հետևես այդ կետերին, անկախ քո կյանքի իրավիճակներից, ամեն, ու մի բան էլ ասեմ, ամեն ինչ լավ է լինելու Քրիստոսի մեջ, ժորջան, ամեն բան լավ է լինելու, Փառք Հիսուսին, եկեք երկենք, վերցնենք ես երկը, տիրոջ հետ լինենք, Սրբության է սրբոցը,
Սուրբ անունը Տեր, որ օրհնյալ է հավիտյանս հավիտենից։ Եվ մենք խնդրում ենք սրբիր քո ժողովուրդ այսօր, զորացրու քո ժողովուրդ այսօր, որ նրանք զորանան քեզանով, հասկանալով եւ իմանալով քո կամքը, լինենք քո կամքի մեջ Տեր, օրհնիր քո ժողովուրդը։ Եվ Տեր, բարելավիր քո ժողովրդի ընտանիքների վիճակը, որ ամեն մեկը Տեր քո կամքի մեջ լինի, որովհետև քո կամքն է բարին, հաճելին եւ կատարյալ վիճակը Տեր։ Թող լինի այս վիճակը ամեն ընտանիքում, ամեն մարդու կյանքում Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա, փառք պատիվ ու գոյություն քեզ Տեր։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, սիրով ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ Արմավիրի կյանքի խոսք եկեղեցու հասցեն է։ Քաղաք Արմավիր, Երևանյան 37/2։ Հարկեմ համարուն տեղեկացնել, որ ամեն կիրակի ժամը 12:00-ին ունենում ենք խոսքի ծառայություն եւ ամեն չորեքշաբթի ժամը 19:00-ին աղոթքի եւ երկրպագության ծառայություն։ Նաեւ եկեղեցին ունի տարբեր համայնքներում խմբակներ, որ անհրաժեշտ է ամեն ժամանակ քրիստոնյաները մեկտեղ լինեն։ Խմբակների վայրերն են քաղաք Արմավիր, քաղաք Մեծամոր, գյուղ Մայիսյան, գյուղ Տանձուր, գյուղ Խանջան, գյուղ Մարգարա։ Եվ հավատում ենք, որ կլինեն այն գյուղերում և քաղաքներում, որոնք չնշեցին։ Եկեղեցին նաև միաբան է համացանցով, ամեն երեկո Zoom ծրագրով խոսքի և աղոթքի ծառայության մեջ է։ Սիրելիներ, եթե ներգրավված չեք միաբանության մեջ, խորհուրդ ենք տալիս միաբանվել Աստծո ժողովրդի հետ։ Աստծո խոսքը ասում է՝ միաբանության մեջ կա զորություն։ Սիրելիներ, բաց թողեք աշխարհը և միացեք ձեր քույր ու եղբայրներին։ Աստված շատ օրհնի ձեզ։